Բարև ձեզ, սարգելի գործընկերներ, մինչ կառավարության նիստի օրակարգին անդրադառնալ, ուզում եմ խոսել Լեռնային Ղարաբաղում հաստատված հումանիտար և ռազմաքաղաքական իրավիճակի մասին. Իհարկե պետք է արձանագրել, որ իրադրությունը շարունակում է մնալ ծայրահեղ լարված, հումանիտար ճգնաժամը շարունակվում է, մենք մշտական կապի մեջ ենք Լեռնային Ղարաբաղի գործընկերների հետ և այսօր առավոտյան ունեցած քննարկումների արդյունքում կարող ենք արձանագրել այնուամենայնիվ, որ դրական տեղաշարժի իրադրության որոշակի հույսեր կան և դա Լեռնային Ղարաբաղի մեր մի շարք գործընկերների գնահատականն է, որը մենք նաև ինչ-որ առումով կիսում ենք։ Ինչի մասին է խոսքը կամ ինչ նկատի ունենք, երբ որ ասում ենք, որ դրական զարգացումների հույսեր կան, նկատի է առնվում, որ Լեռնային Ղարաբաղի բնակավայրերի բնակիչները, մեր հայրենակիցները կարող են իրենց տները վերադառնալու իրական հնարավորություն ստանալ, բայց նաև ուզում եմ հետևյալը ասել, այսինքն այս թեմաներին մենք պարբերաբար ենք անդրադառնում, պետք է արձանագրել, որ մենք փորձում ենք, ոչ թե փորձում ենք, մենք արձանագրում ենք, որ իրավիճակը դինամիկ է և փոփոխական է, այսինքն տեղեկությունը, որ մենք ունենք այս պահին, կես ժամից կարող է այդ տեղեկությունը փոխվել, բայց շատ կարևոր է, որ ամեն պահի մենք ունենանք ճշտված և ճշգրտված տեղեկություն այդ պահի մասին և նաև որոշակի պատկերացումներ դինամիկայի մասին, նաև որոշակի հույսեր կան հումանիտար իրադրության բարելավման վերաբերյալ, չի բացառվում, որ այսօր հումանիտար աջակցության ավելի մեծ խմբականակներ մտնեն Լեռնային Ղարաբաղ, և հիմա ես ուղղակի ավելի մանրամասն չեմ կարող ասել, որովհետև կան որոշակի պայմանավորվածություններ, որոնք այս պահին դրանց իրագործումը պետք է մեկնարկի։